պետքարտուղարն է անդրադարձել Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ գործընթացների եւ նշել է, որ ամերիկյան կողմը ամեն ինչ անելու է հակամարտության ռիսկը նվազեցնելու ուղղությամբ։ Նախ ես ընդհանուր առմամբ ուզում եի ձեր գնահատականը որպես իշխող ուժի անդամ, ինչ որ ռիսկ կա, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ կարող են ինչ-որ լայն գործողություններ լինեն ռազմական եւ ինչպես է գնահատում այս հայտարարությունը եւ պարոն Պապոյան նաեւ խոսվել է այստեղ գերիների վերադարձից, իրենք կարեւորել են խաղաղության հաստատման համար գերիների վերադարձի հարցը։ Կա որոշակի քայլեր ամերիկյան կողմից, կոնկրետ քայլեր գերիների վերադարձի ուղղությամբ, դուք ինչ տեղեկություններ ունեք։ Քանի դեռ խաղաղության պայմանագիրը ստորագրված չէ, բոլոր տեսակի ռիսկերը իրանք ինչ որ չափով առկա են։ Իսկ ինչ, բա ինչի է Հայաստանի Հանրապետության կառավարությունը ամեն գնով ցանկանում, ամեն գնով չէ, մեր ինքնիշխանության եւ մեր կարմիր գծերը ասել ենք, հա, եւ այդ շրջանակում մենք ամեն ջանք գործադրում ենք, որպեսզի կնքենք խաղաղության պայմանագիր, որպեսզի նոր էսկալացիա չլինի, նոր պատերազմ չլինի, նոր զոհեր չունենանք։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը այդ ամենը իրականացնում է այդ նպատակով եւ ամերիկյան կողմի հայտարարությունը, ես իհարկե այդ դրա մասնագետը չեմ, բայց ցանկացած հայտարարություն, որը կօգնի կողմերին ստորագրել արդեն իսկ համաձայնեցված խաղաղության պայմանագիրը, համաձայնագիրը, ես կարծում եմ դրական վերաբերմունք ունեմ եւ հակառակը, եթե կլինի հայտարարություն, որը կհեռացնի կողմերին կամ կողմերից մեկին այդ հայտարարությունից, բնականաբար բացասական գնահատական։